Ումից? Ինչ? Ասում եմ, ումից կարող հղի լինի Սոֆյան։ Այդ երեխան իմը չի։ Վրեժ, ախր տանիքիցը ամաչի, ոնց ես դու նման բան ասում։ Ճիշտ ես, տանիքիցս պիտի ամաչի, երբ որ կապնուկում էի քեզ հետ։ Հանգիստ նստի։ Էլի հանգիստ նստած եմ, բայց հիշեցնեմ քեզ, որ արագ վարելուց պատճառով եմ ես դարձել անշարժունակ։ Ոչ մի կերպ չի հանդուրժի եմ, հաստը, որ դու ուզում ես Լուիզին կտակ թողնել։ Կհանգստանամ այն ժամանակ, երբ որ ես իմանա, որ իմ ունեցվածին վտանգ չի սպառնում, ու մորս միակ ժառանգորդը ես եմ, արի գնացինք։ Ես հիմա գորի կինն եմ, հասկանում ես դու։ Իսկ ինչ եք ամուսնացած, որովհետև դու նրա համար երեխա ես ունենալու, հա՞։ Տատիկդ մտքին դրել է, որ պապայից պիտի ժառանգությունը սրկի։ Իսկ եթե ինձ են զրկում, հետևաբար քեզ էլ են զրկում, այ… Չկնի ուզում եք ինչ որ կար, եթե իմանայիք ընդունես կգայի։ Հա, հաղի է մի կար։ Ուզում ես ասես ինձնից հետո գորի հետ։ Չէ… Ես պարտավոր չեմ քեզ բացատրություն տալ։ Կարվատացնում, որ դա քո երեխան։ Դու ես այդպես ուզել, ուրեմն թողինք հիմանա, որ իսկապես դա իմ երեխան։ Ես որպես բժիշկ պարտավոր եմ զգուշացնել, նաև խորհուրդ տալ, որ ձեր ուղղությունը չընդհատեք։ Շնորհակալ եմ, բայց եթե ես մի բան որոշում եմ, ապա… Ինչով է իր զբաղված։ Երեխայից հետ էի ազատում։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։